Ես ինքս չեմ հասկանում, թե այս քաղաքականությունը իրականացնող մարդկանց գլխում ինչ բիոխիմիա է կատարվում։ Այդ բիոխիմիան Հայաստանի շահերի հետ հեչ կապ չունի, ռացիոնալ աշխարհաքաղաքական հաշվարկների հետ եւս հեչ կապ չունի, բայց անում են։ Երևի այսքանը։ Պարոն նախագահ, մի փոքր բան, այդ նկարը հետո ստուգեցին, որից խոսում եք, բան էր, արհեստական բանականությունով էր սարքած, շտկենք այդ։ Լավ, մյուս նկարը այն բանը շրջանակներ։ Նրանք կա, հա, նրանք կա։ Ինչ բան։ Ինքը սենց նստած, սաղ սենց հերթով, հերթով նստած։ Լավ, լավ, Սարկոզին էլ էր բան, արհեստական բանականություն։ Չէ, գիտեք, խիա նաև արհեստական բանականությամբ ստեղծված նկարները երբ են այդ լայն տարածում ստանում։ Երբ որ ուղղակի իրականությունն են արտահայտում, միգուցե մի քիչ սենց հումորային կոմպոնենտով։ Ես ասեմ, չգիտեի, օրինակ, բայց ես հավատում եմ, որ դա լրիվ հնարավոր է։